4 5 6 7 8 9 esel 10. Այսինքն մի բույսի տակից դուրս է եկել 10 պալար։ Գյումրիի սելեկցիոն կայանի մասնագետը ներկայացնում է առաջին անգամ փորձամարգերում աճեցված բրուկ տեսակի կարտոֆիլի սերմացուն։ Միջահաս ամերիկյան կարտոֆիլի սորտի վեգետացիան հարմարեցված է մարզի լեռնային և բարձր լեռնային բնակլիմայական պայմաններին։ Ունի բարձր բերքատվություն, իսկ պարունակող օսլայի քանակը ամենաշատն է։ Միջահաս սորտ է, որ արդեն Շիրակի դաշտավայրի պայմաններում նույնպես ապահովելու է գերազանց որակ։ Չորադի մազկուն խոնավության նկատմամբ պահանջկոտ չէ։ Միջահաս և ուշահաս սորտերից բացի սելեկցիոն կայանի դաշտերում մասնագետներն աճեցրել են նաև վաղահաս և գերվաղահաս տեսակի կարտոֆիլներ։ Հարթավայրային հողերում դրանք տարեկան 2 անգամ բերքատվություն կարող են ապահովել, իսկ լեռնային բնակավայրերում բերքատվությունը դեռ փորձարկման փուլում է։ Սորտերի հիմնական ընտրելու որակները կանգնել են մեր բնակլիմայական և աշխարհագրական պայմանների ծնելով, այսինքն այն կազմակերպությունը, որի հետ մենք համագործակցում ենք, նույնպես բարձր լեռնային տարածքում է գտնվում և սերմերը հիմնականում աճեցված են ամենաբարձր կետը 2500 մետր բարձրության վրա։ Մարզի բնակլիմայական պայմաններին հարմարեցված սորտերը բերվել են Ռուսաստանից։ Հայաստանում վաղահաս կարտոֆիլի պահանջարկը մեծ է, իսկ սերմարտադրություն երկրում չի եղել կամ կազմակերպվել է փոքր ծավալներով, ինչն էլ պահանջարկը չի բավարարել։ Սելեկցիոն կայանում հացահատիկային մշակաբույսերից բացի առաջին անգամ փորձարկված կարտոֆիլի նոր սորտերի արդյունքը եղել է դրական։ Նախատեսում են հաջորդ տարի ցանկատարածություններն ընդլայնել։ Ընտանուր ծրագրի նպատակը այս կարտոֆիլի սերմերի արդադրության համակարգված արդադրությունն է, այսինքն այս փորձերի արդյունքում ընտրելու ենք 5-6 սերմ, որոնք որ ամեն տարի լինելու են մեր արդադրական ցիկլի մեջ։ Փորձարկված կարտոֆիլների սորտերից միայն 5-ի մշակումներից է ցածր արդյունք ստացվել, մյուսներից մասնագետները մարզում բարձր բերքատվություն են ակնկալում։ 1 հեկտարի համար պահանջվում է մինչև այդ կալիբրովկա սերմերի համար հատուկ նախատեսված։ Այդ կալիբրովկայի դեպքում մոտ 2.5-2.6 տոննա, իսկ պոտենցիալ բերքատվությունը 40 տոննա է։ Այս տարի մարզում ամենաշատ կարտոֆիլի ցանկերը մոտ 700 հեկտար մշակվել է Ազատանում։ Գյուղի հողատարածքները մարզում համարվում են կարտոֆիլագործության համար բերքառատ։ Իսկ սելեկցիոնի նոր սորտերը կարող են փորձարկվել նաև գյուղի անմշակ, բարձրադիր և անջրտի հողային տարածքներում։ Կարելի է անջրտի պայմաններում աճեցնել կարտոֆիլը։ Դա նորություն չի և ցանկալի է բուծել այն սորտերը, որոնք իրոք անջրդի պայմաններում հնարավոր է զբաղեցնել կուլտուրաները, և ինչու՞ չէ, դա կնպաստի մեր երկրում չմշակվող հողերի լիարժեք մշակությանը, որովհետև ինչպես գիտենք, մեր երկրում ունեցած վարելահողերի գրեթե 40-45% այսօր չի մշակվում։ Գյումրիի սելեկցիոն կայանը 1-2 տարի անց արդեն կունենա բավարար քանակի կարտոֆիլի տեղայնացված սերմացուներ։ Ֆերմային տնտեսություններին և գյուղացիներին սորտերն առաջարկելուց բացի մասնագետները կուղորդեն, թե ինչպես է պետք օրգանական պարարտանյութերով մշակել դրանք, իսկ կարկտահարություններից վնասվելու դեպքում բույսի արագ վերականգնման համար ինչ նոր տեխնոլոգիա կիրառել։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։